Մինչ տեսանյութին անցնելը սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Արջի 7 հեք գիդի, 7 հեքիաթ գիդի, 7 երկ գիդի, 7-ն էլ տանձի մասին։ Էլի պիտի խոսամ մեղրու անձրդ մխելության մասին եւ մեղրու հայկական պետականության եւ սուվերենության անքարտելի մասը լինելու մասին։ Ինչու՞, որովհետեւ նախ ես արգելափակված եմ Facebook-ում, եթեր չեմ կարող անել, Facebook-ը ինձ արգելափակվել է, երբ որ ես այս թեման սկսել եմ այսպես տակ պահել, Facebook-ն արգելափակել է։ 7-ը ընդհանրապես գրառում չէի կարող անել, հիմա միայն live չեմ կարող անել ու էլի մի քանի բան, բայց YouTube-ի միջոցով կտարածենք այս վիդեո։ Տեսեք ինչա տեղի ունենում։ Այնօրը կարծում եմ արժե պատգամավոր, ով այդպես Նիկոլինա բան անում, իբր թե դեմ արտահայտվում, բայց տեսեք ինչ է ասում, խոսում է, որ 9-րդ կետում գրված է այսպես, այսպես, հա, եւ պետք է ճանապարհը, որ խոստացել է, Նիկոլը պիտի տա։ Ես իրան բացատրում եմ, ասում եմ, այ ընկեր, դու արժե պատգամավոր ես, դու այդ կետը կարդացել ես, ընդ է ճանապարհի մասին խոսք կա, ընդ է գրված է, որ հաղորդակցությունը ճանապարհի մասին խոսք չկա, այսինքն թուրքը որտեղով գնաց եկավ, հաղորդակցությունը FSB-ն կարա կոնտրոլանի։ Այսինքն թուրքը կգա, չգիտեմ, Իջևանի կողմից կմտնի, կգա Երասկով դուրս կգա, թե Գորիսի կողմից կմտնի, կգա Երասկով դուրս կգա, ճանապարհները Հայաստանի Հանրապետությանն են։ Ճանապարհների մասին այդ անվավեր փաստաթղթում խոսք չկա։ Անգամ այդ անվավեր փաստաթղթում խոսքա, որ ճանապարհները տարածաշրջանում արգելափակումից դուրս են գալիս, բացվում են, բայց խոսք չկա այն մասին, որ FSB-ին, ռուսներին, Հայաստանը ինչ-որ ճանապարհ է տրամադրում, որ FSB-ն հսկի, Հայաստանը ոչ մի ճանապարհ, տես բան չկա դրած, բայց մարդիկ այդպես են կարդում ու այդպես են ընկալում, լուրջ մարդիկ, ոչ փողոցային, տես անգրագետ զբրոդը, հասկանում ես, արժը պատգամավոր, այդպես է կարդում, կամ մի ուրիշ բան են ֆրցնում, Նիկոլը ասես չէ, բանը, թող ուզում են թողան Գորիսով անցնեն, Վարդենիսով անցնեն, Երասխով անցնեն, Իջևանի կողմերով անցնեն, Մեղրի չասեց, ու փոխանակ եստեղ մենք տենանք, որտեղ Մեղրին շատ կարևոր է, Իրանը 3 տարի առաջ ու միջև այսօր գիտի, որ դա Մեղրիով են այդ ճանապարհն ուզում տալ, Թուրքիան մամուլի միջոցով հրապարակում է քարտեզներ, որտեղ Մեղրիով անցնում են ճանապարհը, Ալիևը Մեղրիում է ուզում, ռուսներն են Մեղրիում ուզում, ռուսները Մեղրիում են պոստեր ավելացրել, որ իրանք իրավունք չունեն այդ պոստերը ավելացնելու, ռուսները Մեղրու փշալարի տակով են այդ ուզում անցկացնել, արդեն բացատրել եմ ինչի, որտեղ փշալարի տակ իրանք կանգնած են որպես սահմանապահ, հիմա որպեսզի վաղը մենք չասենք այդ սահմանից դուրս եկեք եւ մենք Իրանի հետ ազատ փոխհարաբերություններ պիտի հաստատենք, այդ սահմանը տակ իրանց մնալը մի ուրիշ պայմանագիր են ուզում վավերական դարձնեն, մի ուրիշ պայմանագրով ըտեղ մի 100 տարի լրվեն, մեզ բաժանելով Իրանից, եւ ըստեղ միայն մեզ Իրանից բաժանելը չի, Հայաստանը ցենց ասած խաչմերուկա, ու Հայաստանի արժեքը տարածաշրջանում ոչ պատերազմական խաղաղ երկիր որպես դայա, որ Իրանի եւ Սևծովի միջեվա կապ հանդիսանում, երկու թուրքական աշխարհների միջև է կապ հանդիսանում, հիմա Ռուսաստան այդ արժեքավոր ֆունկցիան ուզում է ինքը տնորինի, ասում է Հայաստանին, այդ չմոներ, դուք ով եք, որ այդ կարևորագույն ֆունկցիան իրականացնեք, ինքը կմտնի, կվերցնի այդ ճանապարհը, որը նշած չի ճանապարհ, բայց ինքը կտենց կսարքի իր տեղական բանը, հասա գրածոների եւ իր մանգլավիկների միջոցով կսարքի դա ճանապարհ, եւ ի՞նչ է ստացվելու, թուրքերին իրար հետ կկապի ու դա կծախի թուրքերի վրա, պետք եղավ Իրանին էլ կկապի Սևծովի հետ ու դիմաց ինչ որ պետքա կվերցնի, հասկացա՞ք, այսինքն Հայաստանը լրիվ մարզ գուբերնիա, լրիվ մարզ, փոխանակ Հայաստանը պայքարի արդյունքում հասնել է, որ Արցախը անկախություն ձեռք բերեր, պայքարի արդյունքում Արցախն ու Հայաստանը միասին հասան նրան, որ Հայաստանն է գնում դառնա դեպի Ռուսաստանի մեջ որպես ինքնավար մարզ, պայքարի արդյունքում սրան են հասել, ու սրան չեն հասել 20 թվականից հետո, սրան հասել են, երբ որ մաքսային միություն էինք մտնում ստորագրելով մի գիշերում,
Ես չեմ ասում Մաքսային միություն մտնելը լավ է թե վատ է, այլ երբ որ մի գիշերում, երբ որ Սերժ Սարգսյանին հետագայում հարցնում են, ասում ես մի գիշերում ոչ էի կարա ժողովրդի կարծիքը հարցնեի, այ դա է վատ, որ մեր նախագահին մի գիշերում կզացնում են այնպես, ինչպես իրենց դա դուր է գալի։ Ուստի ես անկեղծ ասած այս պահին նախագահային դրանում չեմ մեղադրում, ես այս պահին ուզում եմ, որ մենք հասկանանք, որ մեզ են դրանով վարկաբեկում, ստորացնում։ Երբ որ 20%-ը ձեռքներիցս մասնաբաժինը խլում են, վերջի 20%-ը, երբ որ գազի խողովակի տրամաչափն են փոխում դրանով բազմապատիկ անգամ ծավալի հնարավորությունները փոքրացնելով, երբ որ այդ նույն գազատարով շատ չնչին մասն է ծանրաբեռնված, այնինչ մենք զգալի քանակով գազ կարայինք Իրանից ներմուծեինք, երբ որ գույք է տրվում պարտքի դիմաց, հասկանում եք, երբ որ գալի մտնում են մեզ ամեր ազգային ժողովում փրթում գնում են ու մենք դեռ չենք իմանում այդ ով էր եկավ, այդ ինչ էր արեց, այդ խիփրթեց, այդ ինչի փրթեց, այդ ոնց եղավ, այդ ինչ սարքվավ մեր գլխին, երբ որ մեղրի մասին խոսում են հիմա, մեղրի մասին խոսել են 99 թվականին, հետո փաստաթղթերն էս բացում, պարզվում է 92 թվականին դեռևս Թուրքիայի նախագահը Ամերիկայի նախագահի հետ քննարկում է մեղրի փոխանակման հարցը, Թուրքիայի նախագահը Ամերիկա, փաստաթղթերը կան aniark.am Թաթուլ Հակոբյանի կայքնա, մտեք, այնքան լավ փաստաթղթեր կան, այնքան ինֆորմացիա կա այլ դուսուս։ Ու հիմա գալի տենում ես, որ Թուրքիայի նախագահի ու Ամերիկայի նախագահի հետ քննարկվող թեման կարմիր թելիպես անցնում է միջև այսօր, միջև մեր օրեր, ու փոխանակ սրա վրա մեր իբր թե թուրքերին ատող ընդդիմությունը ու իբր թե հանուն հայրենյաս պայքարող ընդդիմությունը սևեռվի կոնկրետ այս քայլի վրա, հակառակը գնացես սևեռվել է մի բանի վրա, այսինքն օրինակ Լաչինի Միջանցքը, որը այս տարի չեն տալի, Լաչինի Միջանցքը չեկրենք, Լաչինի Միջանցքով անցնող ճանապարհը, որ պիտի տեղափոխվի, Միջանցքը չի փոխվում, Միջանցքը մնում է 5 կիլոմետր լայնքով, եթե իհարկե ռուսը ուզի, ռուսը բա կարող է ինչ ասես, տա Թուրքին, ինչ ասես, չգիտեմ, վերցի Թուրքից, ռուսի ձեռքն է, ոնց ուզի տենց կանի, այն որ այդ ճանապարհը այս տարի չի փոխվում, մյուս տարի մեկա փոխվում է, բայց դա սարքում են հռոմի պատմություն ու լռում են այն մասին, որ Թուրքիայի նախագահի պլանները 92 թվականից հետո 30 տարի անց այսօր վտանգ կա, որ կարող է իրականություն դառնա Ռուսաստանի թեթև ձեռքով, ամերիկացիքի հետ խոսած թուրքերը չկարացան, հիմա եկել ռուսների հետ են այդ բանը բանակցել, ընդհանուր հայտարարի եկել, ու սրա մասին ոչ մի խոսք, սրա մասին ոչ մի խոսք, ժողովուրդ ջան, էսի գլխների սարքվելու է։ Հիմա կառավարությունը որոշել է, որ Պամոժնյաներ դնի Երասխում եւ էլի մի երկու տեղ բանում, որպեսզի Վարդենիսում, որպեսզի էլ եմ ասում, հեռու տանեն այս դավադրությունից, ու փոխանակ ներող մեր ընդդիմությունը, մյուսը, փոխանակ այս գիծը միաբանվեն, տանեն, այսօր ուրիշ բան չկանելու, այսօր սուվերենություն են խլում ձեռքներիցս, տորթի կտորների նման այդ սուվերենությունը տվել ենք, մտել ենք SNG անկախանալուց հետո մտել ենք ODKB, հետո մեր սահմաններն ենք տվել, որ ռուսները պահեն, չգիտեմ, կամաց տվել ենք էլի, քիչ-քիչ նոր թվարկեցի, ինչեր ենք տվել, ստրատեգիական նշանակության արտադրական ձեռնարկություններն ենք տվել, ստրատեգիական նշանակության, չգիտեմ, երկաթգիծ, մյուս, ինչ ասես տվել ենք, դրա դիմաց իբր թե վերցրել ենք հաղթանակ Արցախ, այնինչ կամաց այդ հաղթանակներն էլ եկավ, մի օր հասավ արդեն Սերժ Սարգսյանի օրոք, ու Սերժ Սարգսյանը դրա մասին խոստովան, որ մենք պիտի ազատագրված շրջանները տանք ոչ մի բանի դիմաց, ոչ մի բանի դիմաց, պիտի տանք ու վերջ, ռուսը ասում արդեն վաղ մտալու, պիտի տակ,
Բայց դրա դիմաց մենք Հայաստանի Հանրապետության սուվերենությունից պատառ առ պատառ տվել ենք։ Հիմա եկեք անգլա վերջի պատառը կամ նախավերջի, չգիտեմ։ Սյունիքը մեր հաղորդակցության ուղին Իրանի եւ Սևծովի միջեւ եւ երկու թուրքական աշխարհների միջեւ։ Ու սա ուզում են ձեռքերից խլեն։ Ժողովուրդ ջան, սթափ եղեք։ Ընդհանրապես մի տարվեք ընկերց հայրենասիրական լոզունգներով, ովքեր իբր թե փոխանակ ասեն, հնարավորինս մեղրից պետք է հեռու տանենք, հնարավորինս միջանցքային քննարկումներից պետք է հեռու տանենք, մի բաներ կառավարությունը հիմա, հենց հիմա մեղադրում են, երասխով բան ա ուզում բացի թուրքերի համար։ Չէ, թո չբացի հանգարց, թո ռուսները գան բացեն ու իրանց սեփականությունը սարքեն, թո ռուսները բացեն, ռասի նավսիգդա բացեն ու ռասի նավսիգդա սարքեն իրանցը։ Կրկնում եմ, մեղրի ծրագիրը դեռևս 92 թվին Թուրքիայի նախագահը քննարկում է ամերիկացիների հետ, այսօր կարծում եմ ռուսների հետ, թուրքերը իտոգի են եկել։ Քոչայանի թեթև ձեռքով, Քոչայանի թեթև օրոք, դա մտել է շրջանառություն, դա ոչ ոք չի կարա ժխտի, որ Քոչայանից առաջ տենց բան ա եղել, Քոչայանից առաջ տենց բան հրապարակված չի, ավելին Լևոնն ա միտինգի ժամանակ հրապարակվել, որ Քոչայանը սենց ղալլաթա փորձ է անի։ Ես հլը չեմ ասում մնացած հարցերը, Քոչայանականներն էլ ասում են մեկ մերո, մեկ սենց ասում, մեկ նենց ասում, երկու բառով, եթե դու Քոչայանական ես, այո, իմ խոսքը մեկ սենց ա հնչում, մեկ նենց, որտեղ դու նստած սպասում ես, թե եպեմ քո օգտին խոսալու։ Ընկեր ջան, Քոչայանի ճիշտը ասում են, որ ճիշտ ա անում, սխալն ասում են, որ սխալ ա անում։ Քոչայանը դրած արձան չի, ամենագլխիս տարբեր քայլեր ա արել, եւ լավ եւ վատ, եւ հոգուտ ազգի ու պետության, եւ ավելի շատ վնաս հոգուտ ազգի եւ պետության։ Բայց վերջի շրջանում, երբ որ Սյունիքի Հայաստանից պոկելու հարցը եկավ, ու Սյունիքը առանձին կուսակցությամբ ներկայացրին Քոչայանական ուժերը, այդ ժամանակից հետո այլևս եւ ես Քոչայանի հասցեին խոսում եմ վատը, ու գնահատում եմ այդ արարքը վատ, ու շարունակել եմ այդ արարքը գնահատել վատ, քանի այլ քայլ իր կողմից չեմ տեսել։ Եթե կտեսնեմ լավ քայլ, լավ քայլը կասեմ, բայց կերկնում եմ, այն պահից սկսած, երբ որ նախընտրական արշավի մեջ Քոչայանը մտավ, Սյունիքը առանձին կուսակցությամբ ներկայացնելով, Լեռնահայաստանի հասկացություն տրծնելով, այդ ժամանակվանից ես ասել եմ, նա մասնակից է, սկսել է հին են մեղրի փոխանակման դավադրությունը նորովի փաթեթավորված իրականացնել, համենայնպես չի իրականացնում, նպաստում է, Նիկոլին էլ քֆուր եմ անում հենց այն բանի համար, որ ինքը տենց 9-րդ կետը անդե ստորագրել։ Չնայած կարող է եւ սադրել են, կարող է եւ ասեն կմտնեն, չգիտեմ, բայց համենայնպես չպետք է ստորագրեր, չպետք է ստորագրեր եւ վերջ։ Ինչաներ թող հրաժարական տար։ Կարճ կապեմ, ժողովուրդ ջան, այս Նիկոլն ա, Քոչալյանն ա, մյուսն ա, նրանք կգան կգնան 5 տարի, 10 տարի, 20 տարի, մեր երկիրը մնալու ա, մենք մնալու ենք մեր սերունդներով այս երկրի վրա, եւ մեղրի հարցը խնդրում եմ ուշադրությունից դուրս մի թողեք, ինչքան էլ ձեզ շեղեն, ինչքան էլ փորձեն կեղծ հայրենասիրական լոզունգներով, այլ, այսպես ասած, պակաս կարևոր հարցերի վրա ուշադրություն դարձնեն։ Ավելի կարևոր հարց այս պահի դրությամբ, քան Մեղրին և Սյունիքն են, որը էլի եմ ասում, Ալիևի, իբր թե Ալիևի բերանով, բայց ռուսական բանը պահանջով ներկայացնում է Հայաստանին։ Հիմա էլ Հայաստանին դեմ են տվել, նոտան իբր թե ստեղ հակառուսականություն կա, վաղնել պատրվակ կստեղծեն ագրեսիա անելու համար, ու երբ որ Ռուսաստանը ստեղ ագրեսիա անի, ում վրա պետք հիմնվի, այո, այն անգրագետ պատգամավորների, ովքեր տրանսպորտային կապը ճանապարհից չեն տարբերում, ովքեր գլուշիցելը ասֆալտից չեն տարբերում, ովքեր պրիցեպը ճամփեզից չեն տարբերում, հասկացա՞ք, այդ տեսակ իբր թե հայրենասեր, բայց կարդացածը հասկանալու ունակությունը կորցրած մարդկանց վրա է հիմնվելու ռուսական պրովոկացիան, որ վաղը պիտի լինի ու անելու են, անելու են։
Չեն անի այնքան կոպիտ, կարող է, չանեն այնքան կոպիտ, ինչքան Նաիրի Հունանյան օպերացիաներ, որովհետև Նաիրի Հունանյանի ժամանակ էլ հույս ունեին, որ այդ ժողովուրդը փողոց դուրս կգա։ Հեսա Նաիրի Հունանյանը ինչ ասում։ Ասում է, կանչեք, կանչեք այս երկրի հարցը որոշենք, ժողովրդին հանեք փողոց, բան։ Իրան թվում է, թե երկիրը փրկել է։ Հիմա էլ տենց է կարծում, իրան թվում է, թե ինքը երկիրը փրկել է, ովքեր հետը զնցել են, տենց են ներկայացնում։ Ու սրանց է հիմա, սրանք թվում է, թե հեսա, որ ռուսին բերեցին ու այս երկրի հերնանիցեցին, իրանք փրկելու են երկիրը։ Ումից են փրկելու? Թուրքից։ Բա պետականությունը, ահ, պետականությունը հերնել անիցած։ Իրանք սաղ կյանքները եղել են գուբերնիա ու շարունակելու են մնալ գուբերնիա։ Իրանց բիզնեսը լավ լինի, տուն ու տեղը լավ լինի, մնացած էջ։ Տղեք ջան, գուբերնիա եք ուզում, գնացեք Ռուսաստանում ապրեք, Ամերիկայում ապրեք, Ավստրալիայում ապրեք։ Ինչ եք եկի Հայաստանը ուզում անպայման ամբողջությամբ մտցնել ինչ-որ մեկի կազմ։ Ինչի՞ չեք թողում այստեղ անկախ պետականություն ձևակերպենք։ Անկախ պետականություն ենք ուզում։ Ուզում ենք մենք մեր տարածքում ինքնիշխան և գերիշխան լինել։ Ինչ եք ուզում այ մարդ։ Մտան դուք հայրենասեր եք, հա։ Դուք, որ պետությունը մարզի եք վերածում, ինչ հա թե վաղը Հադրուտ ես գրավելու կամ չգիտեմ Շուշի ես գրավելու։ Հայաստանը թո դառնա մարզ, որ դու ընդ Շուշի գրավես, մի 30 տարի է լավ զգաս, մինչև երկրորդ անգամ կտան գլխիդ։ Էս է իրանց ծրագիրը։ Հայաստանը սարքել, Ռուսաստանի մարզ։ Ասեցի մյուս բևեռնել ծայրահեղականները։ Հակապետական ազգայնականների մասին եմ խոսում։ Մեկ ուզում է սարքի Ռուսաստանի մարզ, մեկ ուզում է սարքի Ամերիկայի նահանգ։ Այս մարդիկ չեն պատկերացնում, որ այս երկիրը ստեղ կարա անկախ պետականություն, սուվերենություն ունենա։ Ես պատկերացնում եմ։ Հուսամ հարգելի հարինակից, դու էլ ես պատկերացնում։ Ուրեմն ուշադիր ենք լինում, այդ խարդավանքներին չենք տրվում, հակապետական ազգայնականության ջրերը չենք ընկնում, հակապետական ազգայնականների լոզունգներից չենք հուզվում, հակապետական ազգայնականների դիմակը պատրված այսենց ուտակից այդ խեղճ ու կրակ կոմպլեքսավորված բանը գավառականին ենք տեսնում, գավառականին։ Գիտեք ինչ կա, Անդրանիկը, դրոն, քերին, համազասպը, հայկական գնդերի հրամանատարներն էին, ռուսական, ցարական բանակի կազմում։ Հաղթանակներով առաջ էին գնում, արևմտյան Հայաստան էին արձատագրում, բայց նրանք ցարական Ռուսաստանի զինվորներ էին։ Անկախ Հայաստանի զինվորները էլի այդ մարդիկ էին, Մելիքբեկ Փիրոմյան, հա, Սիլիկյան, անկախ Նժդեհ, անկախ Հայաստանի զինվորները չկարողացան երկու տարուց ավել պետություն պահել։ Կործանվեց անկախ Հայաստանը, բսկտվեց Թուրքիայի և Ռուսաստանի միջև։ Բայց նրանք անկախ Հայաստանի գեներալներ ու զինվորներ էին։ Խեղճ, պարտված, հալացված, բսկտված, բայց անկախ պետականության և այդ իրանց անկախ պետականությունն ենք այսօր մենք որպես հանրապետություն ժառանգել, սովետական տարիների միջով անցել, այսօր մեզը հասել, մենք դա պարտավոր ենք պահել։ Եվ մենք պիտի լավ տարբերենք ցարական Ռուսաստանում հաղթանակներով առաջ գնացող, դեպի Վան, դեպի Երզրում գնացող ցարական Ռուսաստանի մեր հերոսներին, այսպես կոչված, և անկախ Հայաստանի մեր հերոսներին։ Դրանք նույն մարդիկ են, բայց լրիվ ուրիշ կարգավիճակներում, ավելին ցարական Ռուսաստանում նրանք հաղթական ընթացք ունեին, Հայաստանի Հանրապետության կազմում սարդարապատ բաշապարան է, մի քանի դեպքերը չաշած, վերջին աշով երկու տարի ավել չկարացան պահեին, բայց մենք պետք է հասկանանք, որ դա են մեզ ժառանգել։ Նրանք կարային շարունակեին ցարական կամ բոլշևիկյան Ռուսաստանի կազմում ընդենց հաղթեին ու հաղթեին, բայց նրանք մի օր ասեցին, ոչ, մեզ անկախ պետականություն է պետք։ Այդ նույնը ասեցին հիմնադիր հայրերը, ովքեր Հայաստանի անկախ հանրապետություն հիմնադրեցին։ Եղավ, և անկախ հանրապետությունը չի կարա ինչ-որ բանա հպատակ, ինչ-որ բանա մետ լինի։ Անկախ հանրապետությունը պիտի աշխատի, իր գլխին չսարքեն, իրան չքցեն։ Այսքան բան, հարգելիներս, տարբերեք ազգայինը
ու ազգային պետությունը։ Մեզի ազգային պետությունն է պետք։ Ազգայինի համար տոլմա կսակենք, դու կպչենք։ Հեվավ։ Ազգայինի համար քոչարի կպահենք, կպարենք։ Ազգայինդ կարաս Ռուսաստանի Սիբիրներում էլ կարաս ազգային իրականացնես, բայց ազգային պետություն, պետականություն ու չես կարաս Սիբիրներում իրականացնես։ Շնորհակալություն ու շարունակության համար, ցտեսություն։